Հայրենիք հեռուստաընկերության եթերում իր աշխատանքն է սկսում լուրել ատվականը, բարև ձեզ։ Արդեն 10 օր է Արցախը աշխարհին կապող միակ ճանապարհը փակ է։ Այս ընթացքում բազմաթիվ խնդիրներ են առաջացել, բայց Արցախում բնակվողները խոճապահար չեն լինում, նրանցից մեկն էլ երիտասարդ Մայրիկ Մարտան է։ Դիտենք Արցախի մեր գործընկերների պատրաստած տեսանյութը։ Առանձնահատուկ վերաբերմունք, ուշադրություն ու ջերմություն։ Այս ամենն ակնառու է հատկապես հայկական ընտանիքներում, երբ խոսքը երեխաներին է վերաբերում։ Շուրջ 11 օր շրջափակման մեջ գտնվող Արցախը բազում խնդիրների առջև է կանգնել։ 4 ամսական Արմենը ընտանիքի առաջնեկն է, մայրը Մարտան, իր մտահոգությունների մասին առաջինը Facebook-յան կոմենտներում է բարձրաձայնել։ Սկզբնական շրջանում ճանապարհին փակվելու 2 օր հետո արդեն ճիշտ է գնել ենք եւ տագդիր եւ արհեստական կեր եւ ինչու նաեւ այլ սնունդ երեխայի համար, բայց դե արդեն եւ դեղատներում չկա, պակաս կա, չի հերիքում։ Արմենի մայրը շատերի պես խոճապահար չի լինում, ստեղծված իրավիճակից ոչ թե չի նեղվում, պարզապես փորձում է ելք գտնել, կռահում էր մի օր սա լինելու է։ Չգիտեմ ինչու, երբ արդեն նրա 3 ամսականները լրացել, ասես մտածեցի, ասում եմ, պատերազմական երկրում ենք ապրում, կարելի է ինչ-որ բան ներառել նրա ճաշացանկի մեջ, եւ չգիտեմ ինչու ներառեցի, օրինակ խնձորի հյութ, ադամաթուս, խնձորը եւ ադամաթուսը իրար խառնում էի, շատ էր դուրներ եկել, տարբեր տեսակի շիլաներ էի գնում, բայց ասում եմ, դեռ փոքր է, ինչքան ուրեմն արհեստական կեր ուտի, թորվա մեջ էլ այլ ճաշացանկից բան ուտի, այսօր համոզվեցի, որ ճիշտ եմ արել, բայց դե չէի կարող մտածել, որ խնդիր կլինի օրինակ գազարի հետ, խնձորի հետ։ Հոգեբանի մասնագիտությունը ասում է շատ է օգնում, անգամ ծանոթներին է խորհուրդներով կիսվում։ Ոչ միայն հուսադրող խոսքերով, այլ նաև որդու համար նախորոք ձերբերված տակդիրներից է բաժին հանում կարիքավորներին։ Երբ որ տեսա, որ ավելի ձգվեց, արդեն 4-5-րդ օրը մայրիկներ կային, որոնք չեն հասցրել գնեն, ինչով կարողացա օգնեցի նրանց, քանի որ հիմա շրջանում ինչպես խնդիր կա կերի հետ, այնպես էլ հիմա խնդիր կա նպասների հետ, երեխան մի քիչ հետո, երևի արդեն 1-2 օր հետո կունենա խնդիր կապած եւ տագդիրի հետ, եւ արհեստական կերի հետ։ Չնայած ընդամենը 2 օրվա մանկական կատնախառնուրդ է մնացել երեխայի համար, բայց չի հուսահատվում։ Չեմ ուզում հավատալ, որ երկար կձգվի, քանի որ հակառակ դեպքում մենք լուրջ խնդրի առաջ կկանգնենք, ինչպես երեխաները, այնպես էլ մեծերը, հոսով ենք, շուտ կբացվի ճանապարհները, մեր երեխաները այսպիսի խնդրի դեմ չեն կանգնի։ Արմենի հայրը Մարտայի ամուսինը 44-օրյա պատերազմին մասնակցել է, 3 անգամ հրազենային վիրավորում ստացել, բայց շարունակում է ծառայությունը։ Մասնակցել է Շուշիի մոտ մարտերում, ինչպես նաև Հադրութի, Քարինտակի, ստացել 3 հրազենային վիրավորում, երկար բուժումներ ենք ստացել, մինչև հիմա էլ չի ավարտվել նրա բուժումները։ Նրա ամենալուրջ վիրավորումը դա ծնոտի, նրա ծնոտային մասն է վիրավորվել, ունենք ատամների հետ խնդիր, մինչև հիմա բուժումները շարունակվում է։ Արմենի առաջին ամանորն է լինելու, ինչ էլ լինի, ծնողները չեն ուզում աննկատ անցնի։ Ճիշտ է, ձմեր պապիկին դեռ նամակ չեն գրել, Արմենի երազանքներն ու ցանկությունները թղթին չեն հանձնել, ասում են, դեռ ժամանակ կա, կա նաև մեծ հույս, որ ձմեր պապը չի ուշացնի Արմենի ու հազարավոր երեխաների ցանկությունների կատարումը։ Նրա առաջին նոր տարին է, որոշ չափով թեկուս եւ տրամադրություն չկա, բայց ուզում ենք, որպեսզի ճիշտ անա չի հիշելու այսքանը, բայց դե ուզում ենք ամեն ինչ անենք, որ նրա առաջին նոր տարին լավ լինի, ինչպես նաև նրա այդ մեկտեղ բոլոր երեխաների, կապ չունի ինչ տարիքի են, որպեսզի այս ամանորը մեր երեխաներին բերի խաղաղություն, Արցախ աշխարհին բերի խաղաղություն, որպեսզի մեր երեխաները պատերազմ չտեսնեն, չիմանան սովը ինչ է, ապրեն խաղաղ երկնքի տակ, լինեն առողջ, որպեսզի ոչ մի երեխա այլևս ծնող չկորցնի, որպեսզի ոչ մի երեխա վատ հիշողություններ չունենա կապված երկրի հետ հատկապես։ Մարտան հուսով է, որ դժվարություններն այլևս անցյալում են, իսկ լավ օրերը առջևում։ Թող դրանք գան, այլևս չգնալու պայմանով։ Դեկտեմբերի 22-ին էներգետիկների օրն է։ Զանգեզուրի պղանձամոլիբդենային կոմբինատի էներգածառայության ոլորտի պատասխանատուները մեր նկարահանող խմբին ծանոթացրել են էներգահամակարգի աշխատանքին, խոսել իրենց մասնագիտության կարևորության մասին։ Ա
Concret, այս բջիջը 10 կիլովոլտը ամերիկյանից սնուցում է այս բոլոր բջիջները. Կողքի բջիջը չափիչ տրանսֆորմատորի բջիջն է։ Մյուսը սնուցում է սագմիլ, չինական սագմիլը։ Եվ այսպես մեկ առ մեկ բջիջների աշխատանքը ստուգելով է ամեն օր սկսվում Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի էներգետիկների աշխատանքը։ Տեղամասային շրջայց, թերությունների վերհանում և շտկում։ Հանքարդյունաբերական հսկայի համար էներգամատակարարման 1 րոպեով անգամ խափանումը արտադրության մեջ լուրջ կորուստներ կարող է առաջացնել։ Ֆաբրիկան ոնց որ մարդ օրգանիզմը լինի։ Ուղեղը, գլուխը դա ղեկավարներն են, սիրտը արյունատար անոթները դա մեր էներգետիկան է, մեխանիկները դա ոտեր ձերքեր է շարժողական ֆունկցիան, տեխնոլոգներն ստամոքսն են։ Դեկտեմբերի 22-ին տարվա ամենակարճ լուսային օրը Հայաստանի էներգետիկները նշում են իրենց մասնագիտական տոնը։ Հանրապետության խոշոր էներգասպառող կազմակերպությունների Զանգեզուրի պղնձամոլիվդենային կոմբինատը տարեկան ծախսում է 63-ից 67 մեգավատ հզորություն։ 300-ից 350 աշխատագիծ ունի ձեռնարկության էներգածառայության համակարգը։ Գլխավոր էներգետիկ Սամվել Աղաբեկյանի խոսքով աշխատակիցները գիտակցում են գործի հանդեպ իրենց պատասխանատվության բաժինը և ամեն հնարավորը անում խափանում չունենալու համար։ Մասնագիտական պետք է փորձ ունենաս առաջին հերթին, պետք է ապահովես անվտանգությունը, ամենակարևորը, չվռազես, գործի մեջ վռազությունը ավելի շատ իր հերթին թերություններ աբերում։ Բարձրավոլտ լարման հետ աշխատելու ժամանակ միշտ այնպես խոսք էլի ասում են, սխալվելը մի անգամ է լինում, պետք է այնքան վերապատրաստված լինես, որ ոչ մի սխալանք թույլ չտաս, իսկ քանի որ ստեղ արդեն այդ տեխնոլոգիան արդեն հագեցած է, մենք վստահ ենք, որ տվյալ սխալանք մենք չենք կարող այստեղ անել։ Եթե նույնիսկ մասնագիտություն ընտրելու պահն է, կարող էլ չընտրի։ Այնքան անքուն գիշերներ, այնքան, չգիտեմ, այն սուտ կեքով, այն օրերով, որ մնացել են ֆաբրիկայում, կարող է երկրորդ անգամ չփորձեի այդ ճանապարհով գնալ, բայց իսկապես շատ հետաքրքիր լավ մասնագիտությունը։ Բոլորը նվիրված իրենց աշխատանքին, իրենց համար նշանակություն չունի, ինչպեսի եղանակ է, տարվավոր եղանակն է, գիշերային, ցերեկային, այդպեսի բան գոյություն չունի։ Եթե վթար են բոլորը մի մարդում պես կանգնում են, վթարը վերացնելու համար, որպեսի ձեռնարկությունը կարողանա աշխատի։ Ես ձեզ ցույց տամ 110 կիլովոլտի էլեգազային անջատիչները, տվյալ էլեգազային անջատիչները այնքանով է հագեցած, որ հնարավոր է 3 ֆազ 110 կիլովոլտը իրար գրեթե սանտիմետր մոտիկությամբ իրար մոտով գծերը անցնեն ու ոչ մի խափանում չլինի, որը կատարվում է էլեգազային էլեգազի միջոցով որպես մեկուսիչ։ Շինուհայրի հանգույցից ծնվող ձեռնարկությունը նաև մարզի էներգամատակարարն է։ 2010 թվականից այստեղ շահագործման է հանձնվել այն ժամանակ Հայաստանում եզակի համարվող նոր ենթակայանը, գերմանական ժամանակակից տեխնոլոգիաներով հագեցած։ Դրա շնորհիվ աշխատանքը ավելի է արագացել և անվտանգ դարձել։ Այսօրվա դրությամբ հզորությունը բավարարում է այս ենթակայանը, սակայն ենթակայանի հզորության հետ հետագայում ավելանալու հետևանքով խնդիր է դրվել կառուցելու նոր 220-110 կիլովոլտ ենթակայան։ Կարճ ժամանակահատվածում պետք է այդ ենթակայանը կյանքի կոչել, որպեսզի կարողանանք մեր առջև դրված խնդիրները կատարելու։ Աշխատակիցները ուրեմն ստեղ հանդիսանում են որպես ինժիներ օպերատորներ, իրանք աշխատում են համակարգչով, լրիվ ցանցերում, ասենք Գորիսից եկող, ստեղ Շինուհարից եկող էլեկտրականության հետ ինչ կատարվում է, օրինակ քամիանում մի տեղ կարոտկի կա կամ գիծ է կտրված, տվյալ աշխատողները ստեղից կարողանում են որոշել, քանի կիլոմետրի վրա է անջատված, մենք ստեղից օպերատիվ հաղորդում ենք մեր ղեկավարությանը և ասում ենք, որտեղ է գտնվում թերությունները, որտեղում վերացնում են արդեն, հա։ Ենթակայանը ունի հեռավար ղեկավարում, բացի այս ենթակայանից գոյությունի նմանատիպ մի ենթակայան էլ ավելի վերև, տվյալ ենթակայանը ղեկավարվում է հենց այստեղից։ Ընկերությունում նոր քաղաքականություն են որդեգրել, էներգիա սպառողից դառնալ նաև արտադրող, օգտագործելով ոլորտի նորարարական հնարավորությունները։ Նոյեմբերի 9-ից մենք մտել ենք արդեն շուկա, շուկայական փոխհարաբերությունների մեջ ենք, մեր սակագին ինստինկտյան իջել է, և փետրվարից հետո կարող են նոր պայմանագրեր կնքվի ավելի ցածր սակագնով։ Դրանից ելնելով մենք ցանկանում ենք, որ էներգիա էլ արտադրենք, կարողանանք էներգիա արտադրենք, ոչ միայն սպառող ձեռնարկություն ունենք, այլ նաև արտադրող, որ մեր պահանջները բավարարեն։
Յուրաքանչյուր աշխատակցի անվտանգության ապահովումը առաջնահերթություն է, պարտադիր վերապատրաստումներ, տարեկան քնություններ անցնող էներգետիկները աշխատելի սպահի լրջությունը լավ են հասկանում, սխալվելը կարող է ճակատագրական լինել։ Գործընկերներից կցանկանամ անխափան աշխատանք, անփորձանք աշխատանք, թող իրենց կյանքում միշտ անվտանգ ու պլանավորված աշխատանք կատարեն, ոչ վթարային աշխատանք։ Ցանկանում եմ բոլոր էներգետիկներին, ոչ միայն Զանգեզուրի պղնձամոլիբդինային կոմբինատի, այլ նաև Հայաստանի Հանրապետության բոլոր էներգոծառայության աշխատողներին անվթար, անխափան աշխատանք, բոլորին բարեկեցություն, իրենց ընտանիքներում թող հաջողությունները թևածի ու խաղաղություն մեր հայոց հողին։ Մարդիկ արարեն, իրանց աշխատանքի արդյունքը վայելեն, խաղաղ ապրենք, ու բայց արժանապատիվ։ Քառասուն չորսօրյա պատերազմից հետո Արցախի տեղահանվածների շարքերում էին Հովանիսյանների, Աղաբեկյանների ու Այվազյանների ընտանիքները։ Ազգականները որոշեցին հաստատվել Կապանի տարածաշրջանի Դավիթբեկ գյուղում։ Սահմանամերձում ապրելով արարում են, կոփվում ու բալիկներ ունենում։ 2023-ի սպասելիքների մասին խոսել են մեր նկարահանող խմբի հետ։ Աշաթաղի տեղահանված Այվազյանների ընտանիքը սահմանամերձ Դավիթբեկում երկրորդ ամանորն է տոնելու։ Ավանդույթի համաձայն փոքրիկ մեծ տոնածառ են զարդարում, հանգիստ են, գլխներին ծածկ ունեն, ընտանիքում էլ համալրում։ Երկու ամսական արևիկը երիտասարդ զույգի 4-րդ զավակն է։ Բուջուրը ծնվել է արդեն Դավիթբեկում, Դավիթբեկցի ենք։ Չես կողմնորոշում էլ որտեղից ես, 20 տարի ապրել ենք Քաշաթաղի շրջանում, 10 տարի ես ինքս ապրել եմ Սպիտակում, ամուսինս էլ Երևանում է ընտածք։ Քաշաթաղում ամենայն դեպս երևի մեր անցկացրել ենք մեր կյանքի ամենամեծ հատվածը։ Երևանցի Կարենի ու սպիտակցի Ադրիաննայի սերը ծնվեց Քաշաթաղում։ Երկուսն էլ վերաբնակեցվել էին այստեղ 90-ականների վերջին։ 2007-ին ամուսնացան, 8 տարի էլ սպասեցին առաջնեկին։ Հիմա արդեն բազմազավակ են, 2 տղա, 2 աղջիկ։ Մեր տուն գնաց եկելա, տեսելա, հավանելա, բայց մի քիչ չարճարվելա, մինչև ամուսնացել ենք։ Մի քիչ լավ։ Քառասունչորսօրյա պատերազմի ժամանակ երիտասարդ կինը սպասում էր երկրորդ բալիկին, ինչպես բոլորը տուն տեղ թողել, մտածել են միայն փրկվելու մասին։ Ամուսինս պատերազմի դաշտում էր, տեքրս պատերազմի դաշտում, եղբայրներս մի խոսքով, գյուղում մի տղամարդ ունենք, ով որ սպասում էր իրա պատերազմ գնալու այդ կոչին, այն էլ որպես սպա պետք է գնար, հրամանին էր սպասում։ Ինքն է մեզ դուրս բերեց, հավոք սրտի ես Իշխանասարի դեպքերին նաև իմացանք, որ ինքը զոհվեց։ Կարենը ջրականում էր, երբ եղբոր զոհվելու մասին դուրը լսեց։ Պատերազմի ավարտից հետո զինված ուժերում շարունակեց ծառայությունը, հիմա էլ առաջարկներ ստանում է, բայց վերադառնալու միտք չունի։ Տեղահանված Այվազյանները, Հովանիսյանները ու Կարապետյանները ազգականներով հաստատվեցին Դավիթբեկում։ Համայնքապետարանը ապահովեց կացարանով, Թշնամու արկերից տուժած երկհարկանի տունն էլ բաժին ընկավ Կարենի ընտանիքին։ Իմեց աներձակս մնացել էր Կապանում։ Ինքը քաղաքապետարանի կողմից առաջարկեր ստացել, տեղափոխվել էր այս գյուղ, տենց մի օր տես նստած, ասենք մի օր գնանք տեսնենք ոնց է, ոնց չի։ Այս եկա գյուղը հավանեցի ես, որովհանից այս կողմ բնակվում ենք Դավիթբեկ գյուղում, բնակիչների հետ նորմալ, ոնց որ ծնված օրվանից տեղ ենք մնում, շատ նորմալ հարաբերությունների մեջ ենք։ 6 հոգանոց բազմաշունչ ընտանիքը ապրում է Արցախի ստացված երեխաների նպաստով, Կարենն էլ դպրոցում բակապահ է աշխատում։ Զրոյից սկսեցին տուն տեղ դնել, համայնքապետարանի հատկացրած կովը վաճառել են, որ կթան կով առնեն։ Եթե դու ուզում ես պետություն ունենալ, դու պիտի հողը սիրես, պիտի հողը պահես, ապրելով պիտի պահես հողը, արարես, ստեղծես, որ պահես, դա լինի քեզ նա։ Գիտեմ, մարդիկ տարբեր են ելնում, հիասթափվում, օրինակ ես մեր կյանքում, ես էլ կինս էլ համատեղ մեր կյանքում շատ դժվար օրեր ենք տեսը, ավելի ծանր օրեր ենք տեսը ու հաղթահարել ենք։ Աստուք ենք
չենք վախենում։ Վախենային չորրորդ երեխան հաստատ չէր ծնվի այս պայմաններում։ Փառք Աստծո, ամեն ինչ կանոնավորել ենք, ոնց որ նայ մենք 20 թվին ինչպես ենք դուրս եկե մի տուփ շորերով, թե երեք երեխայի պարագայում ընտանը մի տոպրակ շորերով դուրս գալը հանցագործությունը։ Ադրիանան ու Կարենը բոլորի պես անհամբեր սպասում են, թե երբ վերջապես կբացվի Արցախի ճանապարհը և գոտեպնդում են բոլորին։ 2023-ի ակնկալիքները գլխավորապես կապված են խաղաղության հետ, ասում են։ Ես բնակչության համար եմ առաջին հերթին ցավում ու շատ ուրախ եմ, որ պինդ կանգնած են, դուրս չեն գալիս ու առայժմ բնակեցնում են Արցախը։ Էդ էլ է մեծ կամք։ Անցնենք միջազգային օրերին։ Վաշինգտոնը Կիևին է տրամադրել օգնության նոր 2 միլիարդանոց փաթեթը, այդ թվում գերժամանակակից և գերհզոր պատրիոտ համակարգեր, ինչի մասին հայտարարել է նախագահ Բայդենը Ուկրաինայի նախագահի հետ հանդիպմանը։ Բայդենը մի քանի անգամ շեշտել է, որ Վաշինգտոնը կշարունակի ռազմական օգնություն ցուցաբերել Կիևին այնքան ժամանակ, որքան անհրաժեշտ կլինի։ Միաժամանակ ԱՄՆ նախագահան ընդգծել է, Կիևին է տրամադրում ոչ թե հարձակողական, այլ պաշտպանական զենք, հավելելով, որ Միացյալ Նահանգների դաշնակիցները Եվրոպայում ցանկանում են խուսափել Ռուսաստանի հետ արճակատումից, և դա էլ պետք է հաշվի առնել։ Միջազգային մյուսնորություններին ծանոթացեք համարո տեսաշարով։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին Կապիտոլիումում ելույթ է ունեցել Միացյալ Նահանգների կոնգրեսի երկու պալատների համատեղնիստում։ Նա ասել է, որ այս պատերազմում Ուկրաինան ոչ միայն իր ազատության և անկախության, այլև Եվրոպայի և ամբողջ ազատ աշխարհի համար է պայքարում։ Դանիայի կառավարությունը 300 միլիոն դանիական կրոն, մոտ 43 միլիոն դոլար է հատկացրել Ուկրաինայի համար զենք և սարքավորումներ գնելու նպատակով։ Տեղեկացրել է RBK Ուկրաինան, հեղում կատարելով Դանիայի պաշտպանության նախարարության մամուլի ծառայությանը։ Ռուսաստանի փոխվարչապետ Վիկտորիա Աբրամչենկոն ասել է, որ Ռուսաստանն առաջին անգամ Թուրքիային ռուբլով վճարմամբ հացահատիկ է մատակարարել։ Նրա խոսքով դա առաջին փորձն էր, որը բարեհաջող է եղել, գրում է Gazeta.ru-ն։ Հնդկաստանը մտադիր է իր ազգային արժույթով ռուփիով առևտուրք իրականացնել Սաուդյան Արաբիայի, Արաբական Միացյալ Էմիրությունների և Աֆրիկյան որոշ պետությունների հետ։ Իսրայելի վարչապետի թեկնածու Բենյամին Նեթանյահուն, որը գլխավորում է երկրի խորհրդարանական ընտրություններում հաղթանակ տարած աջ կուսակցությունների դաշինքը, նախագահ Իսահակ Հերցոգին հայտնել է, որ իրեն հաջողվել է կառավարություն ձևավորել։ Անցնենք մարզական օրերին։ Կատարում անցկացված ֆուտբոլի աշխարհի առաջնությունը FIFA-ին բերել է ռեկորդային 10.5 միլիարդ դոլարի եկամուտ։ Դրանից միայն 440 միլիոնն է հատկացվել մրցանակային ֆոնդին, որը բաշխում է 32 հավաքականերին ըստ ցուցաբերած արդյունքների։ Աշխարհի չեմպիոն Արգենտինայի հավաքականը ստացավ 42 միլիոն դոլար, որը 4 միլիոնով գերազանցում է նախորդ Ռուսաստանում անցկացված առաջնության հաղթողի ավարը։ Ֆրանսիացիներին բաժին հասավ 30, հորվատներին 27 միլիոն։ Մարզական մյուսնորություններին ծանոթացեք հաջորդիվ։ Մարոկկոյի հավաքականի ֆուտբոլիստները որոշել են իրենց ստացած 25 միլիոն պարգևավճարը նվիրաբերել երկրի աղքատ ընտանիքներին։ Կրիշտիանո Ռոնալդուն եվրոպական ակումբներից առաջարկ չստանալուց հետո մեկնել է Սաուդյան Արաբիա, որտեղ նրան արատաձեռն պայմանագիր են խոստացել։ Մանչեսթեր Յունայթեդը հաղթել է Բարնլիին և մտել անգլիական լիգայի գավաթի 4-րդ եզրափակիչ։ Այս փուլի վերջին ուղեգիրը դեկտեմբերի 22-ի ուշ երեկոյան կվիճարկեն Լիվերպուլի և Մանսիթին։ Հայաստանի մարզաձևերի ֆեդերացիաների ղեկավարների և մարզական լրագրողների քվեարկության միջոցով տարվա 10 լավագույն մարզիկներ են դարձել բարձր արդյունքներ գրանցած 3 ըմբիշ, 2-ական բրոնզկամարտիկ, ծանրորդ ու մարմնամարզիկ և 1 հրաձիգ։ Ցանոթացեք նաև եղանակի տեսությանը։ Դեկտեմբերի 23-ից 25-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը դեկտեմբերի ընթացքում աստիճանաբար կբարձրանա 4-ից 6 աստիճանով։ Սյունիք հեռուստաընկերության եթերում լուրերը լատվականներ։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, միշտ նոր հանդիպում։